Ղարաբաղում եւ Արևելյան Զանգեզուրում ներկայում աշխատում եւ բնակվում է 85,000 մարդ։ Այդ մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև WEF-13-ի պաշտոնական բացման արարողության ժամանակ։ Այժմ իրականացվում է մեծ վերադարձ ծրագիրը, պատրաստվել են քաղաքների եւ գյուղերի գլխավոր հատակագծերը։ Իհարկե կարող եմ բազմաթիվ թվեր ներկայացնել, բայց կնշեմ միայն երկուսը։ 5 տարվա ընթացքում արդեն կառուցվել է 70 կիլոմետր թունել, եւս 5 թունել գտնվում է շինարարության փուլում։ Կառուցվել է 435 կամուրջ, իսկ ընդհանուր առմամբ նախատեսվում է 500-ը, եւ այս ամենը կատարվել է էլեկտրակայանների, ջրամատակարարման համակարգերի, ջրամբարների, տների, դպրոցների, հիվանդանոցների, 3 միջազգային օդանավակայանների եւ երկաթուղիների կառուցման հետ միաժամանակ, ընդամենը 5 տարվա ընթացքում, ասել է նախագահը։ Իլհամ Ալիևը ընդգծել է, որ այդպես են վարվում իրենց հողի իրական տերերը, ի տարբերություն նրանց, ովքեր գալիս են միայն ավերելու, ոչնչացնելու եւ տառապանք բերելու համար։